Պետական եկամուտների կոմիտեն, առաջնորդվելով պետության եւ հանրային շահի պաշտպանության իր առաքելությամբ, հետեւողական պայքար է իրականացնում Հայաստանի Հանրապետության պետական սահմանով թմրամիջոցների եւ հոգեմետ նյութերի ապօրինի տեղափոխման, շրջանառության եւ մաքսանենգության դեպքերի բացահայտման եւ կանխարգելման ուղղությամբ։ Օրերս Ագարակ սահմանային անցակետում պետական սահմանի ցամաքային անցման կետերում մաքսային սպասարկման եւ հսկողության վարչության, մաքսանենգության դեմ պայքարի վարչության եւ ԱԱԾ Սյունիքի մարզային վարչության աշխատակիցները համատեղ, իրացնելով Ազգային անվտանգության ծառայության Երևանի քաղաքային վարչությունից ստացված օպերատիվ տվյալները, մաքսային զննման են ենթարկել Իրանի Իսլամական Հանրապետությունից ժամանած բեռնատար ավտոմեքենան։ Արդյունքում բեռնատարի նվագարկչից հայտնաբերվել է պոլիէթիլենային թաղանթով եւ կպչուն ժապավենով փաթեթավորված 316,4 գրամ մեթամֆետամին տեսակի թմրամիջոց։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի Վ.Թ.-ն թմրամիջոցի մաքսանենգություն կատարած լինելու անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածի առկայության հիմքով ձերբակալվել եւ տեղափոխվել է Սյունիքի մարզային քննչական վարչություն, որտեղ հարուցված քրեական վարույթի շրջանակում ձերբակալվել է։ Վարույթի քննությունը փոխանցվել է Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների եւ մաքսանենգությունների քննության գլխավոր վարչություն։ ՊԵԿ մաքսանենգության դեմ պայքարի վարչության եւ ԱԱԾ Երևան քաղաքային վարչության աշխատակիցների կողմից ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է 316,4 գրամ թմրամիջոցի հնարավոր տեղակայման վայրը։ Թմրամիջոցների մաքսանենգություն եւ իրացում կատարելու անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածի առկայության հիմքով ձերբակալվել եւ ՊԵԿ մաքսանենգության դեմ պայքարի վարչություն է տեղափոխվել Հայաստանի Հանրապետության երկու քաղաքացի։ Ձերբակալման ընթացքում վերջիններս փորձել են դիմել փախուստի, ինչը կանխվել է։ Ձերբակալված ԱՔ-ն եւ ՍՔ-ն ներկայացվել են Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների եւ մաքսանենգությունների քննության գլխավոր վարչություն, որտեղ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածների հատկանիշներով նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում վերջիններս ձերբակալվել են։ Դատարանի համապատասխան որոշումների հիման վրա խուզարկություններ են իրականացվել ձերբակալված անձանց բնակության վայրերում։ Քննչական եւ օպերատիվ հետախուզական միջոցառումները շարունակվում են։ Վերոնշյալ թմրամիջոցների ապօրինի շրջանառության մեջ ներգրաված հնարավոր այլ անձանց ինքնությունը պարզելու ուղղությամբ։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։